Ժամը 18:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է լարված մնալ։ Ժամը 15:00-ից 17:00-ն ընկած հատվածում Սոտկից մինչև Գորիս ամբողջ սահմանագծով ճշտամի շարունակել է ինտենսիվ հրթիռարետանային հարվածները, որոնց ընթացքում تیرախավորվել են նաև խաղաղ բնակավայրերը։ Լայնորեն իրարվել են հարվածային անօթաչու թռչող սարքեր։ 16:40-ի սահմաններում հրթիռարետանային հարվածներ են հասցվել սոտկի ուղղությամբ տեղակայված զորաամասին ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել այս պահին այն մարվել է ժամը 17:00-ից նշված ուղղությամբ ճշտամու հրթիռեր ETA-նային հարվածների ինտենսիվությունը ցուլացել է հայաստանի հարապետության զինված ուժերը ձեռնարկում են անհրաժեշտ բոլոր միջոցները ճշտամուն համաժեք պատասխանելու համար հայկական կողմի զոհերի այս պահին հաստատված թիվը 105 հարաբարակվել է քիչ առաջ հարաբեթության վարչապետի կողմից։ Վիրավորների վերաբերյալ տեղեկություններ ստանալու համար գործում է պաշտպանության նախարարության թեժգծի 128 հարահոսի համարը։ Պաշտպանության նախարարությունը քաշառնակի բարമേտաբար հանդես գալ իրադրության զարգացման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։